Знаете сам вопрос, из нас не кажут интернет? Ты скажешь хотим, а он их все ставит, он как-то Երկու Баранները ներկառուցված են։ Ես ներսավալ չլավեչիկը երկրորդ հարկի հատակը։ Ժողովի սոլնիցի դորտի քիչ ասել։ Սալիկապատված են եվրոպական հատակության սալիկներով։ Ապահովված է մշտական ջրով, բնական գազով, տեղադրված է ջրուցման հատական համակարգը։ Ուկրաինայի դատավորների և դատախազների վարձրագույն խորհրդի փոխնախագահ Քարին Կոզդեկը հայտարարել է իր հրաժարականի մասին, միաժամանակ հրաժարական են տվել խորհրդի ևս 6 անդամ։ Չնայած սահմանադրությամբ և օրենսդրությամբ նախատեսված անաչառ և օբյեկտիվ աշխատանքը կատարել է ցանկություն, խորհրդը 2010 թվականի օգոստոսի 17-ից հաստացի չի գործում, ասել է Օզբեկը։ Ես և իմ գործընկերներն իմաստ չեք տեսնում շարունակել աշխատանքը, հաստացի արտերապակված կառուցում, որը նույնիսկ չի օգտագործվում, որտեղ հանդիպումներ տեղի չեն ունենում, ոչ մի որոշում չի կայացվում։ Այդ պատճառով մենք հրաժարական ենք ներկայացնում, ասել են նշենք, որ դատավորների և դատախազների վարձրագույն խորհուրդը իրականացնում է քաղաքացիական և վարչական դատավորների և դատախազների հաստատման, նրանց նշանակման կամ տեղափոխման պաշտոնի բարձրացման, առաջին պատի շնորհելու, վարչական պատիժ սահմանելու, ծառայությունից ազատելու և այլ գործառույթներ։ Ամենադաժաններից է տրաֆիկինգը, սպիտակ ստրկությունը, տրաֆիկինգի զոհերեն դառնում տարբեր մարդիկ, անկախ տարիքին, սրից, ազգային պատկանելությունից ու ժամանակից, հատկապես խոցելի են երեխաները և նրանք շատ հետևված ենթական երեխաները։ Միանտել դուրսը պատմելանություն, պիտ զարդկեն ծամեստավորների տրկը։ Բնակավարում համարվում են օտարերկրյա քաղաքացիներ և օգտվում են միայն օտարերկրյա քաղաքացիների համար նախատեսված հնարավորություն։ Արարատը հայկական կոնյակների ամենահայտնի և ամենահաջողակ ապրանքանիշն է թե Հայաստանում և թե ամբողջ աշխարհում։ Իսկ այսօր ամերիկան 120 տարվա պատմություն ունեցող Արարատի կենսագրությունը նշանավորվում է հերթական շրջադարձով։ Արարատը պահպանելու ներկայանում է ներկայացվել է հայաստանյան ու արտերկրի լրատվամիջոցների։ Երտացունակ, որ այսօր շատ շշերի վրա նմանատիպ բրենդ սիմվոլ է օգտագործվում, և ես ինձ շատ հպարտ եմ, որ